Սպիտակ խալաթը, հակագազը, նաև քիմիական սրսկի չլիցքավորված հասարակ ջրով, այս գործիքներով զինված ազատագրական շարժման անդամները պատրաստում են վերջ դնել այլասերվածությանը մեր երկրում, աղտահանում է, պատրաստվում են սկսել կառավարության գլխավոր մասնաշենքից։ Պատրաստվում ենք աղտահանել կառավարության շենքը և մեր պացիենտին վերադարձնենք իր բնակության վայր։ Դուք լավ գիտեք, որ այս իշխանության օրոք տեղ գտան այլասերման ուղված տարբեր տեսակի կոնվենցիաներ, օրենքների նախագծեր և իհարկե ազգի շնորհիվ որոշ բաներ չկարողացան մինչև այդ տանել։ Փորձում էին ներմուծել զուգընկեր հասկացությունը և դա նույնացնել ընտանիք հասկացության հետ։ Լանզարոտե կոնվենցիան սեռական կրթության անվտանգ փորձում են երեխաների մանկությունը վերացնել։ Շարժման ախտահանողները երթով անցնում են հարաբերության հրապարակով ճանապարհին ջուր ցողում։ Ակցիայի մասնակիցների ճանապարհը փակում են ոստիկանները, հայտարարում թույլ չեն տանում մոտենալ կառավարության շենքին։ Մենք այլասերություն ազատագրման պրոցես ենք։ Հարա Զորաբյանն է բանակցում իրավապահների հետ, հիշեցնում է, ոստիկանները կարող են միայն հատուկ պահպանվող տարածք համարվող կառավարության շենքի նկատմամբ հսկողություն սահմանել, իսկ գործադրի դիմացի մայթը հանրային տարածք է։ Անհերքելի փաստի առաջ նույնիսկ ոստիկանները չեն հանում կենդանի պատը։ Փոխարենը ազատագրական շարժման անդամ Վահագն Չախալյանին են հարցնում, գուցե շշի մեջ ջուր չէ։ Բարի գնանք, մի հատ տենանք այդ ջուրը։ Չէ, այո, բարան քորցեք։ Բիրտ ուժի գործադրման ազատագրական շարժման անդամներից մի քանիսին ոստիկանության գազելն են գցում բարի բուն իմաստով։ Քաշքշուկ ծեցկրտուք է սկսվում։ Ազատագրական շարժման անդամները հեռանում են, բայց հայտարարում երեկոյան նորից հրապարակ են գալու, ավելի ծավալուն միջոցառում ունեն։ Արսեն Դումանյան, Գևորգ Դարփինյան, հրաբեր։